բացաբեր, ես դու պապիկ, ուրիշ մարդու չաս, սելով։ Այո, բայց մեզ գիշերը թույլ չեն տա։ Արա, քեզի ոպ կարաչ թողի, որ ես գոյետ եմ, քեզի ոչ մեր չի կարաչ թողի, արա, հիմա ես միկանում տանում պահում ես, ապեր, հինա ոչ մի նաստանստե, ոչ էլ ապեր, տեն մեզի չի ժամանակի մինասին տարաղ գու բաղ, արա, շի կարել տու խուրբանը է վերա ուրախանալ, արա, ոչ է սամոս աստել Հիմա մարումա քեզի դու եսի տանես պահես պրծավ գնացավեր, մենք հետո սրա հերցերը կլուծ ենք ապեր։ Դավայ, դավայ, շարժմի շուտ արա, բեկալ, արա, վել, ավելի, արա, միքի շուստրի էլ ենք, արա, հոչ եմ տանելու հետը, սարա, Ուստա, ես ինչ ես անում։ Անտենն եմ սարկում, ամուջին։ Անտենն ինչի տա պետք ապե։ Այսօր Մելոյին խոսք եմ տվել, որ ֆուտբոլ ամբողջնելու։ Ոնց, այսօր ֆուտբոլ ենք նայելու։ Նայելու չէ, ամուջ, լսելու։ Դե գաք չեմ, որ ֆուտբոլը չնայես ու՞մ ա պետք ապե։ Ամուջ, արա բարձրաշնելու մարդիկ ոնց են ռադիոյով ֆուտբոլ լսել ապե։ Շատ հանգիստ։ Ես անում եմ ամուջին, որ Մելոյի աչքը դտեմ, հասկանու՞մ ես։ Լուրջ ես ասում գաք։ Բայարգ է։ Արա գաղակ ճան, բա ինչով օգնեմ, ասա մի բան էլ ես անեմ, ապե։ Ուզում ես օգնես։ Գնա մի հատ ռադիո ճար, կարաս։ Գաղակ ճան, ռադիո չկա անտենա է սարքում։ Արա համուջ ճան, ես քո հնարավորությունների վրա չեմ կասկածում, ապե, որ դու մի բան ուզեցար, չէ անես, հաստատ կանես համուջ ճան, ինչի ձեռդ քարի տակ, այ եղբայրին։ Էդ էլ ես ճիշտ ասում, գաղակ ճան, բայց դե ապե ռադիո… Ժամանակ չկա, համո, շուտ ալ, ապե, գնա։ Գնա, գնա։ Ադար ալ զարդ մի, բապի կելի, բապի։ Ադար ողջարի պանի։ Ադար ողջարի պանի։ Ադար ողջարի պանի, բապի։ Ապեր հասկացանք էր հեկնվում է, միարը, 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 միարը Ապեր դեմ միկիչ առագացուելի շուշուտ առարա, ոնց հեկ կաշպիրոսկու գիմնոցրած մարդկացից են լեզ, յավ Հետո այդ աշկերը բաց հետ տղտղասյատը կնելը թարգ առա, յավ Ապեր ոնց թարգ է Արա մանոց, հելի արա Ողջարի պանիր արա Ողջարի պանիր Եա, սրա վրա չի ազդում արա Եա, եա, արա ես իշ կծիպ գյադա է, հելի արա սոված մերանք, եա Չուտ արա, հելի դավան Արա կոմոց, արա մարդ մուչը զաղտի կոմոց արա Դավան Հածինք եկը չհոգնես արա Մենց արի, դավան շուտ արա Եվ այստեղ 11 մետրանոց է նշանակում մրցավարը, մի գուցե այս որոշումը կաշկուժացնի ամբողջ հանդիպումը, մի գուցե այս դրվակը կդառնա բեկումնային այս մրցավեճում, Եվ մենք կտեսնենք ավելի աշխուժ և դինամիկ խաղ։ Տեսնենք, հարված և 0-1։
Տայքա, ուրբան ձեզի ապետ։ Այսօր դիտողքեր մեր տրամադրության պատակ, ուրբան ձեզի։ Հարա մնան շատ, տես հարի շլավ էլ ավատ է։ Դեր տխրել եմ ու քեզի գրագրի պաշտրույս հանել է։ Տես հարի շլավ էլ ավատ է։ Հնա ի շլավ էր ավարա։ Հաբեր դել լավ շուտ արա, հաբեր հան միատ։ Հանգիս սրտով հացուտենք ետան քնենք արա, շուտ արա։ Հարա դել ավելի պապիկ արա, հերի խամուն ադրա, սոսիրում կցեն որ կուտեն, գերի արա, յա։ Վայ, համբարձունի համար էլ բան գտա։ Հարա այս թումնա վաղը կտա, շատ կտանես, հանում թենից կհանես հանը, յա։ Ավելի պապը կետ ճանը մի կիչ ուրախ ասայնի, ընես նա բրոցոս ես ասում, այն կոյորդը չպալի այա։ Պապիկը ծերացել է, ոչ ինչ դորը չի գալիս։ Նրի բիծոյա դարձյանա։ Եյա, բարյա խորժակ տղեք։ Շնորակալություն։ Ապրես, ապեր, բայ ինչ գլայիս կոմեր։ Հեջ, ճամս ճան, եկա պաչիվս կարեմ։ Այդ պաչիվը չէր կարամ աղը կարեիր, կուրը չի տորով է դարգնե իր էլի։ Դե, ճամս ճան, նենցա, որ կավա վավը չհասցնեի կարեի, դրա համար ասի եսօր կամ ստեղ կարեմ։ Մնաց ճան, եթե բանա ես չեմ խանգարի, այն անկյունում կկարեմ, իմ համար կգնամ։ Ոչ, ոչ մի դեպքում, մեզ միացիր, դա հետո կկարես։ Հա, իհարկե։ Մնաց ճան, մի հատ էս կախի։ Մնաց ճան, ես ձերոնք են ուղարկե, հա։ Այո։ Ճան, արա, հետ պահանիս մի քիչ դու, մի հատ է դուր։